Որ ասեմ շատ սիրելով եմ ամուսնացես շուտ կնեմ։ Մի անգամ զանգեց, բա կարանք իրար հետ շփվենք, ասի չէ։ Բախի ասի դե հեսա անծանոթ մարդկանց հետ չեմ շփվում։ Մարի, իմ հեռախոս չվերցիր։ Ինչի՞։ Սկողո զանգ փանկա էլի դրանից։ Կետ հաստում կաս։ Երկրորդ անգամ որ զանգես, լավ ասել էլի, սպասի, ոնց որ քիչ լավն է իրեն։ Շփվեցինք, խոսացինք, գնում գալիս էր։ Մի երկու տարի ընկերություն արեցինք, հետո փախա, ոչ թե ամուսնացա, փախա։ Մեր չէ, ստե ցուտակ, մրսի երեքին։ Մարի, քե չես հեռախոսս բեր։ Բա որ զանգա։ Ար, տարտակ այսի։ Ամուսնացել եմ Հրազդան քաղաքում։ Ճիշտ ասած անծանոթ տեղ, ոչ ոք չկար, ծանոթություն թե բարեկամություն չկար։ Գնում էի էլի, որ ասեմ, հա, հա, այնտեղ էլի հուսադրող ձեռքերում եմ գնում սուտկանին։ Դե ասի գնամ էլի Կամեսյան կամենկո։ Գնացի, դե լավ էր։ Ամուսինս աշխատում էր խանութում, վաճառական բան որ էր։ Դե մենք էլ մի սենականոց բնակարանում ենք ապրում, հետո ծնողներս եկան, պապաս սենականում եկավ, տեսավ, հնարավորությունը շատ քիչ էր։ Եկանք ստեղ, այս 4-5 տարիա ստեղն եմ ապրում։ Համ վստահելով եմ գնացի, համ սիրելով եմ գնացի, միտեղ էլ քաղաքի նախանձեցի, բայց դե ինձ գնացի քաղաքի նախանձել էլ պետք չէ, մեր գյուղընտեղս լավ էր։ Երևի երեխես տարեկան էլ չկար, որ ինքը դուրս է եկերա։ Դե այստեղ գործ չկար։ Դե ասենք որ տենց արի դուրս արի էլի։ Գնես, կգնես, ոնց է չլինի, գործն էլ ամեն մարդու համար է, դե գնաց եկավ, չէր դժգոհում։ Այս դե արդեն հիմի ինքն էլ չի կարում էլ ստեղ մնա, սովորել է, որ գալիս է սեզոնը, արդեն սովորել է, զանգում է, խոսում է, դուրս է գալիս, դե ասում է, որ մնամ ստեղ, գործ չկա, երեխուսով ապահել։ Հոջոնո, իրար հետ մի տարի ենք ապրել, հետո գնում գալիս է, գնում է մարտին ապրելին, գալիս է դեկտեմբերի վերջ։ Երկու տարի Օրենբուրգն է գնացել, 3 տարի է Չելյաբինսկում արդեն։ Սկզբի 3 ամիս գումար չեն տալիս, հետո տալիս են շատ քիչ, 5000 ռուսական հիմնական, որ ուղարկում է տուն։ Այդ էլ կարող է 4-5 ամիս հետո էլ իրա գնացածի։ Գալիս է շատ քիչ է բերում, իրանք էլ որ գալիս են, հետը բերում է մնացած գումարը։ Բերում է, դե արդեն ռուսականի կուրսը ոնց որ հնգած է լինում, էլ հնարավորություն չի լինում, էլ ասենք տներ սարքենք։ Իսյուն։ Բրողցո։ Ամուսնուս հետ հիմնականում իրիկ ունեցեմ շփվում, դե գործից որ գալիս է զանգում եմ, խոսում ենք, դեռ նեն ասում եմ շատ բարդ է, գործի ժամանակ չի թույլատրվում հեռախոս։ Չեմ վախենում, ես վստահում եմ իրան։ Ինքն էլ ինձ, ես 6-7 տարվա ամուսիններ ենք, ոչ իմ կողմից ենք ընկնում, ուրիշ ոչ մի բան չի տեսել, ոչ էլ ես իրա կողմից։ Կարող եմ մեկ զանգի, անընդհատ էլ ասի, ստեղ նստած եմ աղջիկների հետ, բայց գիտեմ, որ սուտ է ասում։ Խափում եմ, գիտեմ, նարվերիս հետ նա խաղում։ Գիտեմ, որ այդպես բան չկա։ Դե ինքը եթե ժամանակին, եթե ուզեներ ինքն կարեր, ասենք ինձի չզանգեր, ուրիշի զանգեր, կամ ինքը ոչ մեկի հետ չխոսեր, ուղղակի զուտ իրա համար։ Ես գիտե, ինքն էլ է մտածում, որ չի կարա, դե երեխա ունի։ Դժվար է, իսկականից շատ դժվար է։ Չզանգելը ավելի շատ դժվար է, քան թե իրան կարոտել։ Ասենք օտարության մեջ է, որ չի զանգում, չես խոսում, ուրիշ բաներ ես էլ մտածում։ Կարոտանալ է, թե հա, դի դնել ենք մի կողմ սուտների համար, որ գալիս է մեր երեխու համար։ Թե իրա լավ, թե իրա վատ, թե իրա թերություններով անդերձ, ես իրան շատ եմ սիրում։ Դե եթե գնացել եմ, ամուսնացել եմ, ունեցել եմ երեխա, իրան չեմ կարող չսիրեմ իրան։
Երևի թե չլինի այդ տարիքը, որ ես իրան չսիրեմ։ Եթե լինի էլ ես իմ կարող խորձերություն, բայց դե ինչքան էլ խորձերություն լինի, էլի սիրելու եմ։ Ալաներ զանգեր է հորքուր սմցակին, այս պապայիս պահերես քումոտ, կսա չեք պապանը գնացի արդեն։ Ենի որ կետա այսիք զանգերնի գիտաթեղ մնացերան դելի։